Նարանա ԲՀԿ-ին նարան እንջճղճանը, ով Հայկոին կանչում էր Ռազմբորկի առանց Նիկոլի։ Օրերս իր նախին քաղաքական թայֆին խորհուրդ հատել Հայկոյի աշխատողականությունը դեմ քվիարկել։ Բարձ չկա, դա ձեր իրավունքն է։ կվիարգեք, Ուզում եք դեմ քվիարկեք, ուզում եք կողմ կամ ձեռնպահ։ Բայց այստեղ դուք ինձ եւ շատերիս ապացուցեցի, որ դուք չունեք սկզբունքներ։ Դուք չունեք կոնկրետ քաղաքական գաղափարներ ու նպատակներ։ Դուք ունեք միայն ու միայն էմոցիաներ, մասնավորապես բացասական՝ ատելություն, նախանձ ու իհարկե քিয়ালություն։ Դուք ոչ մի անկամել հանդես չեք եկել ժողովրդի համար ու ժողովրդի անունից դուք ձեր նախանձում եմ եմոցիաներն եք արտահայտել այնինչ անում էր նոր իշխանությունը դա ձեր սրտով չէ դրան դուք դեմ եք դրա համար դուք ասֆալտներին եք پارکում ու ճանապարներ փակում ի՞նչ ժողովուրդ ի՞նչ հայրենիք կամ ի՞նչ հայաստան կարևորը դուք Նիկոլին դեմ լինեք Նիկոլ նասի կարող են գնալ փողսիճումների դուք ասեք ոչ մենք կռվելու ենք միջդեր բացի կամուֆլիա նիվաներով դեմոնստրացիայից բացի ոչինչ չառացիկ դեհա չցանկացակ սնարիածներից հավայի մեռնել իսկ երբ ստորագրվեց պայտերազմը դաثارեսնող պայմանագիրը դուք սկսեցիք Նիկոլին Դավաճան անվանել սա է ձեր ոճը դուք միշտ հակառակվել եք իշխանության այսինքն նայվ ժողովրդին ոչ թե գործել եք իշխա ժողովրդի դե ինչ դեմք վիարկեցիք հետո մեկալինելու է նենց ոնց uzում ենք մենք ժողովրդն ու իշխանությունը իսկ դուք տապակվելք ձեր թարախի մեջ գլարումը կատարել է Արթուր Միրզոյանը իր Facebook-յան էջում Մարությանի մտերիմներից ով ինչ ճշտոն է զբաղեցնում Երևանի քաղաքապետարանում։ Սուպեր մամայի պրոդյուսերից Միչև պրարապ։ Թավշյա հեղափոխության արդյունքում Երևանի քաղաքապետ դառնալուց հետո Հայկ Մարությանը թերևս ստիպված էր քաղաքապետարանի պատասխանատու պաշտոններում նշանակել իր վստահելի մարդկանց։ Հատկապես որ ժառանգում էր նույն հեղափոխությամբ merjված կոռուպցիոն համակարգի ներկայացուցիչ Տարան Մարկարյանի աշխատակազմը։ Սակայն Փաստ է, որ Երևանի քաղաքապետարանի պատասխանատու պաշտոններում Մարությանը նշանակել իր նեղ շրջապատի ներկայացուցիչների ոչ այնքան կոմպետենտ մասնագետների։ Սկսենք վերևից Երևանի փող քաղաքապետ Սերգե Հարությունյանը քաղաքապետ Մարությանի մտերիմ ընկերն է։ Բացի դրանից հանահայ սուպերմամա ֆիլմի պրոդյուսերը նրա կենսագրականից մասնավորապես տեղեկանում են, որ Միշալ Գեղարվեստական կարճամետրաժ ֆիլմերի երիաճտական հոլովակների ռեժիսոր եւ պրոդյուսեր է, ավականու անթամե դարձել Իմքայլա Դաշինքի ցուցակով։ 2020 թվականի սեպտեմբերի 8-ին Երևանի ավագանու նիստում Երևանի քաղաքապետ նշանակված ֆինանսական գծով փոխքաղաքապետ Սերգեյ Ներսիսյանն էլ վարել է Մարությանի ստուդիայի հաշվապահական հաշվառումը Շինարարության <ET> եւ բարեկարգման վարչության պետ Գրիգոր Հարությունյանն էլ ըստ մամուլում շրջանառվող լուրերի Մարությանի Հյուսիսային Պողոտայում գտնվող բնակարանի վերանորոգման աշխատանքների ղեկավարն է եղել։ Հարությունյանի ի դեպ ժամանակ առաջ Ժողովուրդ Օրաթերթի հետ զրույցում չէր հերկել, որ Մարությանի տան પરાրաբնա եղել։ Իսկ Խաղախապետարան աշխատանքի անցել Գազպրոմ Արմենիա ՓԲԸ-ից, որտեղ մինչ այդ աշխատել է որպես հիմնական միջոցների շինարարության վերանորոգման եւ վերակառուցման կազմակերպան գլխավոր մասնագետ։ Խաղ Թական Երևանի գլխավոր ճարտարապետի պաշտոնակատար Դավիթ Ճկնավորյանն էլ է քաղաքապետի ընկերը։ Կահույքի դիզայները ըստ լուրերի նույնպես մասնակցել է Մարությանի տան և ստուդիայի Վերա Նորոգման աշխատանքներին և հենց այս հանգամանքով պայմանավորված հայտնվել է քաղաքապետարանում։ Թափառող կենթանիների վնասազերծման կենտրոն Հոագի աշխատակիցներից շատերն ըստ մեր տեղեկությունների Մարությանի մինչ քաղաքապետ եղած ժամանակների ինքնակառավարիչ շրջապատից են։ Մասնավորապես Կալքին հաղորդում Sitcom-ի վորոշ դերասաններ։ Իդեպ այս կալկանաչապատում եւ շրջակա միջավայրի պահպանություն հոա Կի շուրջըl ժամանակին մամուլում աղմուկահարույց հրապարակումներ եղան։ Մասնավորապես նախկին տնորեն Արմեն Բեգոյանը հայտարարում էր, որ Մարությանի կինն է անձամբ ասել, որ ազատման դիմում գրի։ Ենթադրում եմ, պատճառն այն է, որ ոչ բոլոր հարցերում եմ իրենց այդ համաձայնել, մասնավորապես դեպի ինձ ուղղորդված կադրերի հարցում։ Հայտարարում էր Բեգոյանը՝ news.aghpiur.mediaroom.com։ Ողջույն։ Պատմեմ մի ստոր սաբոտաժի փորձի մասին այն էլ Երև վի ամենաբաղձալի փոփոխության նողված սաբոտաժի Խոսքը նոր 211 ավտոբուսների մասին է, որի գնման գումարը տրամադրելու համար ավականին պետք է որոշում կայացնել այս տարվա փետրվարին։ Հերթական նիստի նախորդ գիշերը པարզ է դառնում, որ փորձ է արվում գնման գործընթացը սաբոտաժի յենթարկել ուղագի նիստին չգալով, որเปզի քվորում չլինի եւ նոր ավտոբուսների գնումը տապալվի։ Դա կնշանակեր, որ Երևանցիները ոչ միայն զրկված էին լինելու նոր ավտոբուսներից, այլ այն ժամանակ նաեւ կատաստրոֆիկ խնդիրներ էին առաջանալու ընդհանուր պես տրանսպորտային համակարգում։ Սաբոտաժի փորձը արվում է ավական ու անդամներին զանգելով, որเปզի նիստին ներկա չգտնվեն։ Իսկ նիստի օրն ուղագի զանգերով նիստից փորձում էին հանել մարդկանց։ Սակայն յենթարկվող կարիերիստ եւ շանտաժիստ այս տեսակը դժվարել հասկանալ անար, որ անգամ եթե գնումը տապալվեր, միևնույն է իրենք էին մեղավոր լինելու, որովհետև ոչ թե քաղաքապետի բացակայության արդյունքում, այլ տապալվելու էր հենց իրենց բացակայության պատճառով։ Այս տխրահրճակ սաբոտաժի կազմակերպման մասնակցել են թե ավական ու անդամներ, թե քաղաքապետարանից դուրսանձինք, հայտնի են անուններ։ Ոստը կայանում է մեծ ջանքերի շնորհիվ գրեթե ամբողջ գիշեր քաղաքապետի որոշ ավական ու անդամների հետ միասին հաթահաշվում էինք, թե քանի հոգի են իստին մասնակցելու։ Ինչպես ասում են, ծայրը ծ գին քвоրումը ապահովում ենք։ Հետագայում, երբ ավտոբուսները սկսեցին հասնել Երևան, այդ նույն սավոտաժի մասնակիցներից մի մասը գլուխ գովելով կիսվում էր համացանցում ու լայքեր հավաքում։ Հարգելի երևանցիներ, կա արդյոք ավելի մեծ դավաճանություն, քան երբ ավականին ուսակցականներ կամ պաշտոնյաներ անձնական եւ ուսակցական շահն ու վրեժխնդրությունը վերենդասում քաղաքի շահից ու դերվտանգի յենթարկում ստրատեգիական նշանակություն ունեցող տրանսպորտային համակարգքը։ Միայն այս փաստը բավական է, որ ձեզ համար ծարծդ դա թե ինչ է իրանից ներկայացնում այս գործընթացը հանուն արթարության գրառումը կատարել էր Վահե Գևորքյանը իր Facebook-յան էջում 2022 թվականի հունիսին Մեքնարկելի գազգերի լիգայի խաղարկությունում հայաստանի ազգային հավաքականը դիվիզիոնի առաջին ընտախըբում կմրցի Ուկրաինայի Իռլանդիայի եւ Շոտլանդիայի հավաքականների հետ ինչպես կայլը գնահատել նախորդ դեպի ունեցած վիճակական արդյունքները ազգերի լիգայի նախոր խաղարկությունում հայաստանի հավաքականը պատմական հաջողություն գրանցելով հաղթեց C դիվիզիոնի ընտախըբում բարձր նորով ավելի ուժեղ B դիվիզիոն՝ ի տարբերություն ազգային լիգայի նախորդ խաղարկության, այս անգամ խաղարկվելու է նաև Եվրոպայի 2024 թվականի առաջնության եզրափակիչ փուլի ուղեգրեր։ Նախորդ խաղարկության ընդհանցում շատեր խոսվում, որ մեր հավակականի համար ուղեկտի համար պայքարը շատ ավելի հեշտ կլինի C դիվիզիոնում։ Եթե պատմական հաղթանակը մեզ ոչինչ չտված, Հայաստանի ազգային թիմը Պատերազմական իրավիճակում խաղին կապառոսի գողավորությամբ ծուսաբերելով կամային բարձր դրակներ, ունեն 46 առողջ մրցակցության ազնիվ խաղի կելի դրս էր որ ուներ ยุโรปայի առաջնության եզրափակչում ազգերի լիգայի միջոցով հայտնվելու համար հիմա մեծ անհրաժեշտ է հաղթել ընդտրական ենթախմբում եւ դուրս գալ պլեյ-օֆ։ Այստեղal բավական ուժեղ մրցակիցների հետ դիմակայություններում անհրաժեշտ կլինի հաղթել կիսաեզրափակչում եւ եզրափակչում, ասելով որ սա անլուծելի խնդիր է ճիշտ չի, չի լինի։ Ըստ հապգնահատելով իրավիճակը սակայն հասկանում ենք որ այս ճանապարով ยุโรปայի առաջնության եզրափակիչ փուլի ուղեգրին տիրանալն այնքանն ինքանալ իրատեսական չէ։ Չմոռան Եվրոպայի առաջնության հիմնական ընդրակամփուլը ԱՖՖ նախագահ <Nachaguar>, Արմեն Մելիքպեկյանը այս տարի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպմանը հայտարարել էր, որ մեր հավաքականի առաջ խնդիր է դրված նվաճալ 2022 թվականի աշխարհի առաջնության կամ 2024 թվականի Եվրոպայի առաջնության ուղեգիծ։ Հայտնվել են բավականին ուժեղ խմբոն, որտեղ կա թիմ, որն անցյալ տարի հանդես էր գալիս Ալիգայում։ Այնուամենք մրցելու են այդպիսի թիմերի դեմ, նշանակում է, որ մենք իվս որոշակի օրեն առաջադիմալենք եւ ունենք համապատասխան մակարդակ։ Մրցակիցն ֆիզիկապես լավ պատրաստված թիմեր են որոնց կազմում կան նաև տեխնիկական լավ ворակներ ունեցող շատ ֆուտբոլիստներ։ Մենք պետք է փորձենք մրցunak դինալ եւ յուրաքանչյուր խաղում պայքարել հաղթանակի համար։ Խմբի ֆավորիտը բնականաբար Ուկրաինան է, սակայն Իռլանդիան եւ Շոտլանդիան նույնպես փորձարու ու եւ հմուտ թիմեր են։ ՀՖՖ-ի պաշտոնական կայքում տված հartzazuritsum ասել է Ակապարոսը։ Մեր հավակականի ավակ Հենրիխ Մխիթարյանն իր հերթին մեկնաբանելով վիճակահանության արդյունքը նշել է, կարծում եմ ամենահե Պակիստաներ բաժին հաստան, Իռլանդիային շատ լավ ենք ճանաչում եւ կարելի ասել շատ լավ հիշողություններ ունենք։ Շոտլանդիայի դեմ առաջին անգամ ենք խաղալու եւ նույնպես չի լինելու։ Ինչ վերաբերում է Ուկրաինայի հավաքականին 90-ականներին եւ 2000-ականներին մեր հավաքականը բազմիցս խաղացել է նրանց դեմ։ Անցկածներով 8 հանդիպում եւ չնայած վերջին ճրջանում այս թիմի հետ չենք ընդգրկվել, մի եւ նույն խնդրում շատ լավ ենք ճանաչում Ուկրաինացիներին։ Կարծում եմ, որ նաեւ վստահ ենք մնակենք պայքարելու այս հ Պաշտոնալ մեր թղթը B լիգայում արդեն իսկ վատ արդյունք չի լինի։ Ինչի է զրակացություն կարելի անել մեր հավակականի գլխավոր մարտի և հավակի մեկնաբանություններից, թե կապարոսը եւ թե Մխիթարյանը ազգերի լիգան համարում են փայքարի կարևոր հանգրվան։